Բարև ցեզ, Արեմտյան Հայաստանի մեդագան հերոստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Երկաթեթարեն մնացած պատմական հայտնագործություն Մգարինյան։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ընդունել Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսական Ֆրանկ Ֆալոնին։ Երկրաշարժ Շիրակի մարզի Աշոց գյուղեն 5 կիլոմետր հյուսիսարևելք, ուշքնությունը կազմել է 3-4 բալ։ Սուրյո Հիսուսին Թուրքիո հատուկ նշանակության ջոկատմը ճախճախվեր է, ԶԼՄ-ն էր։ Ռուսաստանը թերգեսված է, որ Թրամփը պիտի գադարե իր խոստումը և պիտի հերանա Սուրյայեն, Լավրով։ Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը ստացել է Հրոմի պապի օրհնությունը։ Այսօր Կենդանիներու պաշտպանության համաշխարհային օրն է։ Արևմտյան Հայաստանի Էրզրում նահանգեն հայտնաբերվել է 3000 դարվա պատմություն ունեցող ամրոց 2500 մետր բարձրության վրա։ Գենթաթրվի, որ ամրոցը կառուցվել է քարերը հյուսվածքաշարի միջոցով, առանց շինարարական լուծույթ օգտագործելու, իսկ քարերեն յուրաքանչյուրը կգշրե մոտ 1.5 տոն։ Հայտնաբերված 4 ամրոցներն ամենամեծ գյուղացիներու կողմէ Գանդվանվի, Արձևի ամրոց, Քակաթին թրչող արյուսներու պատճառով։ Ամրոցին թիմած գտնվել է Գարինի տարածքին իր կառույցով նախադիպը չունեցող խրամատ, հակարակորդի հարձակումներն պաշտպանելու համար։ Ամրոցը աշխարհագրական առումով գտնվի շատ պաշտպանված տարածքի վրա, իսկ ճարտարապետական իմաստով ան կառուցվել է գրգնագի բարիսպներու համակարգով։ Քանի որ ամրոցը կառուցվել է 1.5 տոն գշրող քարերով, չէ վնասված որևէ երկրաշարժը։ 3000 դարեկան ամրոցը այժմ ուսումնասիրվի հնեապաններու կողմէ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսական Ֆրանկ Ֆալոնին։ Վարչապետը ողջունել է կոնգրեսականի այցը Հայաստան և Արցախ ու վստահություն հայտնել է, որ այս այցը ալավելի կամրաբնդ է բարոն Ֆալոնի գաբահայ ժողովրդին հետ։ Ըստ վարչապետի դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչության կառավարության ղեկավարը բարձր կնահատել է կոնգրեսականի գործունեությունը հայ-ամերիկյան հարաբերությունները զարգացնելու և հայկական հիմնախնդիրները բարձրացնելու գործին։ Կոնգրեսական Ֆալոնը ընդգծել է, որ պիտի շարունակե իր գործուն ճանկերը երկու երկիրներու միջև հարաբերություններուն նոր աստակ հաղորդելու և Հայաստանին ու հայ ժողովրդին իր աշխույժ գործունեությամբ աջակցելու համար։ Հայաստանի այնեն հոկտեմբերի 4-ին տեղական ժամանակով ժամը 7:05-ին այն երկրաշարժային պաշտպանության տարածքային ծառայության մասնակիտական ցանցի կողմէ քրանցվել է հյուսիսային լայնության 40.040 և արևելյան երկայնության 43.920 աշխարհագրական կոորդինատներով։ Օջախի 10 կիլոմետր խորությամբ 2.8 հեզորությամբ երկրաշարժ։ Էպիկենտրոնային կոդի ստորակետնյա ցնցման ուշքնությունը կազմել է 3-4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Աշոց գյուղի տարածքին 3 բալ ուշքնությամբ։ Սուրյո մեջ Թուրքիո զինված ուժերու գործողության Եփրադի արևելյան ափին սկսել է թրքական հադուկ ջոկատայիններու ջախջախումը։ Այսօր մասին հաղորդեց չինական ԴՀՍ լրատվական գայքը, հղում կատարելով ընկերային ցանցերու սուրյական զինյալներու էջերեն։ ԴՀՍ գայքի հավաստմամբ Մամփիջեն ավելի արևելք թրքական հադուկ նշանակության հետախուզման ջոկատի 30 անդամներ ճախճախվել են անօրինական զինված դարապնույթ զորամիավորումներու կողմէ։ Զինյալները կբնթեն, որ 12 թուրք զինվորական սպաններ են, իսկ մնացածին քերի վերցուցեր են։ Հարգ է նշել, որ Թուրքիո պաշտպանության նախարարությունը ծերնբահ մնացել է այս հարցին շուրջ պաշտոնական մեկնաբանությունները։ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործոս նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Մոսկվան թերգսպասե, որ Ամերիկա Միացյալ Նահանգները առաջնորդ Դոնալդ Թրամփը վերջապես կգադարե իր խոստումը և կհերանա Սուրյայեն։ Այս հայտարարությունը հայտնվել է Ռուսաստանի Տաշնության արտաքին քերադեշության գայքին։ Արտաքին գործոս նախարարը նշել է, որ Թրամփը խոսեր էր իր զորագազմը Սուրյայեն թեր 2018-ի թեկտեմբերին ետ կանչելու որոշման մասին, բայց այդ ժամանակենի վեր որևէ գործնական քայլ չեղած այս ուղությամբ։ Ան նաև ավելցուցեր է, որ Սուրյո մեջ ռազմական ներկայության իրավական հիմքը գրնա հանդիսանալ կամ պաշտոնական Դամասկոսի հրավերը կամ մագյան վտանգության խորհրդի համապատասխան որոշումը։ Ըստ այդմ, Սուրյո մեջ օրինակ իրանական կամ ռուսական ուժերու ներկայությունը լրիվ օրինական է, մինչդեռ ամերիկյան ներկայությունը չի բավարարեր օրինակության այս չափանիշներեն որևէ մեկուն։ Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը Վատիկանի մեջ ստացել է Հրոմի պապ նորին սրբություն Ֆրանցիսկոսի հադուկ օրհնությունը Ավրորա համաժողովին ընդառաջ։ Ինչպես կնշվի նախաձեռնության հաղորդակրության մեջ հոկտեմբերի 2-ին, Ավրորա մարդասիրական նախաձեռնության պատվիրակությունը արժանացել է Հրոմի պապ նորին սրբություն Ֆրանցիսկոսի հադուկ օրհնության պատվիրակության Վատիկան կատարած այցի ընթացքին։ Պատվիրակությունը հանդիպում ունեցավ նաև Սուրբ Աթորի պետքարտուղար նորին քերազանցություն կարդինալ Բիեդրո Բարոլինի հետ։ Նախաձեռնությունը կշարունակեց չանքեր կորձացրել աշխարհի տարբեր անգույներուն, ամենախոցալի և ծայրահեղ գարիքի մեջ գտնվող համայնքներու մեջ աղքատությունը գրճատելու, առողջապահությունը բարելավելու և գրթություն ապահովելու ուղղությամբ։ Մեզի համար մեծ բադիվ է ստանալ նորին սրբության հադուկ օրհնությունը։
Այսօր Վատիկանի մեջ կայացած հանդիպումը մեզի թույլ կտա ընդգծելու Ավրորա նախաձեռնության կարևորագույն գործությունը ու անհրաժեշտությունը, ասավ Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիրն ու Բար Աֆեյանը։ Նշենք, որ հոկտեմբերի 14-21-ը Հայաստանի մեջ տեղի ունենա առաջին Ավրորա համաժողովը։ Այսօրը նշելը որոշվել էր Ֆլորենսիո մեջ 1931 թվականին բնության պաշտպանության շարժման գոմնագիտներու միջազգային համակումարին, գենթանիներու պաշտպանության համաշխարհային օրվան կայացման ամսաթիվը բադահական չէր ընդդրված։ Հոկտեմբերի 4-ը կաթոլիկ եկեղեցիի սուրբերեն ամենահարգվածներն մեկուն Ֆրանսիսկ Ասիցեզիի հիշադակի օրն է։ Ֆրանսիսկ Ասիցեզը գահամարվի գենթանիներու խնամակալը, այդ պատճառով էլ համակումարի մասնակիցները ընտրեցին այդ օրը։ Այսպիսի օր անցնել է քաղաքապարը ընդունվեցավ ամբողջ աշխարհով 1 և 2008 թվականին այս ամսաթիվը նվիրված դարապնույթ միջոցառումները կատարվեցան արդեն աշխարհի 66 երկիրներու մեջ։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սերգեյ Խաչատրյան Կոմիդաս Ծիրանի ձարը ստեղծագործությունը։ Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեցուն։ Մնացեք խաղաղությամբ։